Գարեգին Տեր Հարությունյան, ծնվել է 1886 թվականի հունվարի 1-ին Նախիջևան գավառի Կզնուտ գյուղում։ Ասում են այդ օրը, երբ գյուղի քահանա Տեր Եղիշեի տանը ծնվում էր ապագա զորավարը, գյուղի երկնքում մի ճերմակաթև արծիվ է հայտնվում և վեհաշուկ իջնում քահանայի տան երթիկին։ Երևի առասպելական այդ արծվի մարտական կրինչն էլ կանխորոշում է նորացնի ապագան։ Մարգարեի պես կանխագուշակելով իր ապագան, նա դեռ 1903 թվականին իր դժբախտ բանաստեղծության տակ ստորագրում է «Նժդե»։ Եվ իր թափառական հոգու դեգերումների վերջին հանգրվանը դարձնում հայրենիքի ազատության համար պայքարը։ Հետո արդեն նա կռիվների ու ճակատամարտերի մեջ էր ամբողջ 18 տարի, 1904 թվականից մինչև 1921 թվականը, ընդ որում վերջին 8 տարում անընդհատ եզակի երևույթ մեր ազատագրական պայքարի պատմության մեջ։ Ղարաքիլիսայի ճակատամարտից մինչև Սյունիք իր ռազմական մեծագործությունները նա կատարեց 33-ից 35 տարեկանում, ինչպես կեսարը, Նապոլեոնն ու ռազմական արվեստի մյուս հանճարները։ «Ես սիրում եմ լեռները, ազատության այդ սրբազան գահերը. Նրանց նայելիս ես թողնում եմ այս ցավի ու տարապանքի աշխարհն ու մտքերով տեղափոխվում եմ նրանց բաշերին. Գնում եմ ազատասեր արծվի պես, նրանց ազատ կատարներին թառելու, գնում եմ երազելու»։ Գրում է նա իր հուշերում։ Սիրում էր լեռները, և իր անունը հավերժ կապեց մի լեռնաշխարհի հետ, որով և պայմանավորվեց Հայաստանի իրական վերածնունդը։ 1955 թվականի դեկտեմբերի 21-ին Ռուսաստանի Վլադիմիր քաղաքի բանտում իր մահկանացուն է կնքում հայ ժողովրդի աննկուն զավակը, Գարեգին Նժդեհը։ Կնքում է այնքան առասպելական, որքան աշխարհ էր եկել։ Բանտակից ընկեր Կուզմենկոն պատմում է, թե նրա մահվան պահին հանկարծ լսել է ինչ-որ մեծ թռչունի թևերի թափահարման ձայն և զարմացած մոտեցել բանտաճաղերով փակված պատուհանին։ Օդում սավառնում էր սպիտակ մի արծիվ։ Ապա ցած սլանալով ու թևերը հավաքելով, նստում է պատուհանի մոտ ու ասես մարդկային աչքերով ներս նայում։ Առասպել է սա, թե իրականություն։ Առասպելական ոչինչ չկա։ Նա իր ժողովրդի ոգու հերոսն էր, որ մինչ օրս զարմացնում ու հիացնում է հայրենիքի նկատմամբ ունեցած պաշտամունքի անհասությամբ։